Ocupați-vă carvajarom aderbejanții zin țaraiogă voci care hetevit gnațele ev anhet corel. Hulisic sanere kinke sorin aderbejani cohmit ocupați-vă carvajari șarjani ucuțian panhetațele aderbejanakan banaki zin țaraiog iba ev camismu barizoglun. Aismasin tehecat nume aderbejani paștmanuțian na hararuțiune. Nșvele vor zernark vumen hamapatas han micioțarum nerzin țaraiogin voronele ucuțian. Pasti artiv nercaium scatar vume cannuțion. Aderbejanakan voroș telegram. Անալիքներ գրում են, որ դեպքը տեղի է ունեցել մեկ օր առաջ, իսկ քամիզմու բարիզողլուն հետապնդել է ոչխարի և դրանից հետո անհետ կորել է։ Նյութի աղբյուր Slim AM. Գործարար Սամվել Ալեքսյանյանի հետ փոխկապակցված Alex Holdings-ը պնդուգանվել է 24.7 միլիոն դրամի չափով շաքարավազի շուկայում գերիշխող դիրքը չարաշահելու համար։ Alex Holdings-ը պնպատկանում է գործարար Սամվել Ալեքսյանյանի ընտանիքին։ Շաքարավազի շուկայում իրականացրած ուսումնասիրության շրջանակում մի շարք տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ հարուցված վարչական վարույթի արդյունքում Հայաստանի Հանրապետության տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի որոշմամբ շուրջ 24.7 միլիոն դրամի չափով տուգանք է կիրառվել Alex Holdings-ի նկատմամբ գերիշխող դիրքի չարաշահման համար, ասվում է հաղորդագրության մեջ։ Վարույթի քննությամբ պարզվել է, որ հանձնաժողովի կողմից դիտարկված ողջ ժամանակահատվածում 2018 թվականի հունվարից մինչև 2020 թվականի մարտը Alex Holding ընկերությունը չարաշահել է ապրանքային շուկայում ունեցած գերիշխող դիրքը։ Ընկերության չարաշահումները ըստ ՏՄՊՊՀ-ի դրսևորվել են 3 խախտման հատկանիշներով գների չհիմնավորված իջեցում, խտրական պայմանների և գների կիրառում, այնպիսի պայմանների կամ վարքագծի սահմանում կամ կիրառում, որոնք հանգեցնում են կամ կարող են հանգեցնել տնտեսական մրցակցության սահմանափակմանը, կանխմանը կամ արգելմանը։ Մասնավորապես Alex Holding ընկերության գործողություններն ուղղված են եղել ապրանքային շուկայում իր մասնաբաժինը պահպանելուն, այդ թվում շուկայում առավել էժան շաքարավազի առկայության պարագայում ընկերությունն իր կողմից արտադրված և ներմուծված շաքարավազի գինը իջեցրել է այնպես, որ հնարավոր լինի իրացնել շաքարավազը մրցունակնով, որոշ դեպքերում կրելով վնասներ։ Այդ գործողությունների արդյունքում ըստ ՄՊՊՀ-ի այն տնտեսվարող սուբյեկտների համար, որոնք ներմուծել են Alex Holding ընկերության կողմից իրականացվող շաքարավազի գնից համեմատաբար ավելի ցածր գնով շաքարավազ, այլևս նպատակահարմար չի լինում զբաղվել այդ գործունեությամբ։ Միաժամանակ շաքարավազի իրացման գործընթացը Alex Holding ընկերության կողմից իրականացվում է այնպես, որ շաքարավազի խոշոր գնորդ հանդիսացող և տնտեսական կարողություններ ու հնարավորություններ ունեցող տնտեսվարող սուբյեկտների համար տնտեսապես նպատակահարմար չի լինի շաքարավազի ներմուծումն իրականացնել ինքնուրույն, նշված է հաղորդագրության մեջ։ Հանձնաժողովի որոշմամբ Alex Holding ՍՊ-ին հանձնարարվել է որոշումն ուժի մեջ մտնելուց հետո մեկ ամսյա ժամկետում վերացնել օրենքի խախտումը, շաքարավազի իրացման պայմանները և գնային քաղաքականությունը համապատասխանեցնել օրենքին, սահմանելով նաև շաքարավազի իրացման հստակ, օբյեկտիվ և ոչ խտրական պայմաններ։ Ընթանում են բանակցություններ Փաշինյան-Ալիև հանդիպման կազմակերպման վերաբերյալ, Ռադար ԵՄ-ը գրում է։ Խորհրդարանում տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ ԱԺ-ի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ ԿՊ վարչության անդամ Էդուարդ Աղաջանյանը հայտարարել է, որ ընթանում են բանակցություններ Ալիև-Փաշինյան հանդիպման կազմակերպման վերաբերյալ։ Աղաջանյանը պատասխանելով լրագրողների հարցերին մասնավորապես ասել է. Վերջին շրջանում բավականին ակտիվ գործունեություն է իրականացվում դիվանագիտական հատվածում, հանդիպումները բավականին հաճախ են ու տարբեր ձևաչափերով։ Այո, որքանով տեղյակ եմ, կամ բանակցություններ, որ որոշ ժամանակ անց պետք է հանդիպում տեղի ունենա Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների միջև, ժամկետների մասով չեմ կարող ասել ոչինչ։ Հայաստանի Հանրապետության ԱԺ-ի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ ՀԿԽՎ-ում Հայաստանի Հանրապետության ԱԺ-ի պատվիրակության անդամ Էդուարդ Աղաջանյանը ԱԺ-ում լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ Հայաստանի կողմից բազմիցս նշվել է, որ Զանգեզուրի միջանցքի տրամաբանությունը որևէ կերպ ընդունելի չէ Հայաստանի համար։ Կարևոր եմ համարում նշել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահի ու Եվրոպայի խորհրդի նախագահի վերջին հանդիպման արդյունքում, երբ Ադրբեջանի նախագահը համապատասխան հայտարարությամբ է հանդես եկել, այդ թվում նաև Զանգեզուրի միջանցքը հիշատակելով, ԵԽ նախագահի գրասենյակը հերքող հայտարարությամբ է հանդես եկել, որ նման բան չի քննարկվել, նշել է Աղաջանյանը։ Ամփոփելով միտքը, Աղաջանյանը վստահեցրել է. Հայաստանը հրաժարվում է Զանգեզուրի միջանցքի մասին հարց քննարկել ու հրաժարվել է ի սկզբանե։
ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնը անդրադառնալով ԱՄՆ պետքարտուղարի եւ Ադրբեջանի նախագահի միջև տեղի ունեցած հեռախոսազրույցին իր Twitter-ի էջում գրել է. Հաճելի է տեսնել, որ պետքարտուղար Էնթոնի Բլինկենը ուսումնասիրում է Հարավային Կովկասի հարցերը եւ կոչ է անում անհապաղ ազատ արձակել Ադրբեջանի կողմից ապօրինի պահվող հայ-ռազմագերիներին։ ԱՄՆ պետք է ձգտի ադրբեջանական զորքերի դուրսբերմանը սահմանամերձ շրջաններից, ինչը կնպաստի խաղաղ գործընթացին։ 44-օրյա պատերազմը փոխել է ոչ միայն տարածաշրջանային ռազմաքաղաքական իրավիճակը, այլև ներհայաստանյան։ Այն վերափոխման է ենթարկել ոչ միայն քաղաքական, սոցիալական, մշակութային համապատկերը, այլ նաև խոսույթն այդ մասին։ Պատերազմը ցույց տվեց իրականության և պաթոսային հայրենասիրական կեղծ քարոշչության վտանգավորությունը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խոսույթը պետք է զերծ լինի մանիպուլյացիոն տարերից և պաթոսից ու դրանից պիտի խույս տան հատկապես արտաքին քաղաքականության պատասխանատուները։ Այդուհանդերձ հանդիպում են պաշտոնյաներ, որոնք համառորեն հրաժարվում են 44-օրյա պատերազմից դասեր քաղել, և բավական տարօրինակ է այն, որ դրանց շարքում են արցախյան պաշտոնատար անձինք, պատերազմի առաջին գծում գտնվողները, ռումբերի առաջին հարվածները ստացողները, այս առումով աչքի ընկնում Արցախի ագնախարար Դավիթ Բաբայանը։ Բացի այն, որ նրա տեքստերը ներծծված են հայդատական կեղծ հայրենասիրական պաթետիզմով, դրանք տարապում են նաև հակասականությամբ։ Վերջին գրառումներից մեկով նա ահազանգում էր, որ Արցախը կանգնած է գոյաբանական սպառնալիքի առաջ։ Բաբայանի ահազանգի անկեղծությանը միգուցե հնարավոր լիներ հավատալ, եթե իր նախընտրած տեքստերում և ելույթներում վերջինս չհայտներ այնպիսի կարծիքներ, որոնք ոչ միայն որևէ կերպ չէին նպաստում այդ գոյաբանական սպառնալիքների չեզոքացմանը, դեռ մի բան էլ յուղ էին լցնում կրակին, պարզեցել պարզ է, որ գոյաբանական սպառնալիքի առաջ կանգնած Արցախի պաշտոնատար անձինք պետք է իրենց խոսույթը ձևավորեն առկա իրողություններից ելնելով, վտանգներն ու սպառնալիքները հաշվի առնելով։ Սակայն հակասում են իր վերջին ահազանգի Բաբայանը ավելի վաղ հարցազրույցներից մեկում, խոսելով Արցախի ԱԺ կողմից ընդունված ադրբեջանական օկուպացիայի մասին օրինագծի մասին, կրքոտ աջակցություն է հայտնել դրան, դեռ ավելին ընդգծել է, որ նման օրինագծի ընդունմանը փորձելու են խանգարել Ադրբեջանը և Թուրքիան, սակայն չեն կարողանալու։ Ընդհանրապես, սա դիվանագիտական խոսույթի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Երկու շաբթի օրը ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Հայաստանի և Բաքվի միջև հարաբերությունների հարցը քննարկել է այս երկրների ղեկավարների հետ։ Մասնավորապես խոսելով Ալիևի հետ, Բլինքենը հաստատել է տարածաշրջանային հաղորդակցությունների բացման հարցում ԱՄՆ-ի աջակցությունը։ ԱՄՆ պետքարտուղարը Ալիևին կոչ է արել ազատ արձակել մնացած բոլոր հայ գերիներին։ Ըստ Պետդեպարտամենտի խոսնակ Նեդ Ֆրայսի, պետքարտուղարը նաև վերահաստատել է իր աջակցությունը ԵՄ-ի միջնորդությամբ արդյունավետ քննարկումներին։ Նա փոխանցել է, որ Միացյալ Նահանգները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահն է 1994 թվականից և պատրաստ է երկկողմանի և համախոհ գործընկերների հետ ներգրավվել օգնելու համար Հայաստանին և Ադրբեջանին գտնել երկարաժամկետ համապարփակ խաղաղություն։ Փաշինյան իր հերթին վերահաստատել է իր հավատարմությունը խաղաղության օրակարգին, ընդգծելով, որ հայ հասարակությունը աջակցում է այս ընթացքին։ Ըստ Բաքվի հաղորդագրության, Ալիևը նշել է, որ Ադրբեջանն արդեն ձևավորել է խաղաղ համաձայնագրի նախապատրաստման իր հանձնաժողովի կազմը և ակնկալում է, որ Հայաստանը կանի նույնը։ Միևնույն ժամանակ Ալիևի ոչ պաշտոնական խոսափող ԶԼՄ-ն գիշերային հրատապ հրապարակման մեջ գրել է, թե դիվանագիտական աղբյուրից ստացված տեղեկատվության համաձայն Ալիևի և Բլինքենի միջև զրույցի ընթացքում Մինսկի խմբի մասին խոսք չի եղել, ինչի կապակցությամբ աղբյուրն անկեղծ տարակուսանք է հայտնել այդ ակնհայտ ապատեղեկատվության կապակցությամբ, այն անվանելով անտեղի և նույնիսկ անպատասխանատու։ Հայաստանի կառավարության հաղորդակցության մեջ նշվում է, որ պետքարտուղար Բլինքենը հայտարարել է Միացյալ Նահանգների պատրաստակամության մասին, աջակցելու բոլոր հարցերի լուծմանը որպես ՄԽ համանախագահ համագործակցելով համախոհ գործընկերների հետ։ Այսինքն ԱՄՆ-ն պատրաստ չէ աշխատել ոչ համախոհների հետ։ Ըստ ամենայնի, հենց դա է անհանգստացրել Բաքվին, որի համախոհ Մոսկվան Արցախի քաղաքական կարգավորման կարգավիճակի բացառման միջանցքների բացման երաշխավորն է։ ԱՄՆ-ի ակտիվությունը հուշում է, որ սեպարատ կարգավորումը հասել է մի կետի, որտեղ հնարավոր են կտրուկ փոխակերպումներ տարածաշրջանում։ Խոսքը մասնավորապես Հայաստանի համաձայնությամբ ռուս-թուրքական հաղորդակցությունների բացման մասին է։ Փաշինյանի այն հայտարարությունը, թե հայ հասարակությունը պաշտպանում է իր խաղաղության օրակարգը, Հայաստանի կառավարության հավատարմությունն է ռուս-թուրքական պայմանավորվածությանը։